Այ, այդտեղ ես, ես քեզ եմ սպասում։ Այս է սա։ Եվ շարունակվում է նաև այստեղ, քանի որ այս պատերազմը նաև դիվանագիտական պատերազմ է, դա ինֆորմացիոն պատերազմ է, մենք շատ հաճախ չի լսում մեր ձայնը, Չէ, լավ է, ես տեղ կկանեմ։ Եթե շուշի պատերի տակ այսօր հայերը փոքր են ազերիներին, մենք պետք է չգնանք ազերի դեսպանատան պատերի տակ, այդ դրա Հասկացա՞, էդի չի տալու, եթե պետք է միջազգային սկանդալ, միջազգային attention, Վաշինգտոն կգնացի, կամ Սակրամենտո։ Մեզանից յուրաքանչյուրը հայ, դալինի 10 միլիոն, 15 միլիոն, ունի իր անելիքը, լինի դա սահմանի վրա, մեզանից յուրաքանչյուրը պետք է Վերջին լոման գոնե կարողանանք դրանից ներդնել այդ պատերազմի հաղթանակին։ Այդ լոման կարող է լինել կամավորականներ գրվելով և նաև կարող է լինել դիվանագիտական ապարեզում, ճնշումներ գործադրելով միջազգային հանրության և լրատվամիջոցների վրա։ Մենք պետք է ցույց տանք, որ հատկապես այստեղ Կալիֆոռնիայում, որը ամենամեծ հզորը հայկական համայնքն ունի, հզոր է և միասնական կան երբևէ։ Մենք հաղթելու ենք այստեղ և մենք մեր խոսքերը հասցնելու ենք տեղ։ Լրատվամիջոցները այսօր լռում են, պետք է չլռեն, նրանք պետք է ստիպված լինեն մեր խոսքը հասնել ամբողջ աշխարհին։ Աշխարհը հարգում է հաղթողներին և մենք դարձյալ ասում ենք, հաղթելու ենք։ Եղած երկու խոսք լինի ժողովրդական։ Ուրեմն ես շատ հպարտ եմ տեսնելով այս ամբողջ բրամբերն ու հոտանց փակ, ես համոզված եմ, որ շատ ավելի մարդիկ կգան և կոնկրետ առաջարկ ունեմ և ձեր ողջուններից, ձեր արձագանքից կհասկանաք արժե դա այն անել թե ոչ։ Առաջարկում եմ բոլոր հայկական կազմակերպություններին, բոլոր Դարինի կուսակցություն, Դարինի հասարակական կազմակերպություն, համախմբել, գնալ, շրջափակել Ադրբեջանի և Թուրքիայի ուպատոսությունները։ Եթե համաձայն եք, բոլորս միասին, սա կուսակցության հարց չէ, բոլոր կուսակցությունները պետք է միավորվեն։ Ես էդ սխալ եմ գտնում։ Ողջուր և գնանք մեր խոսքը տեղ հասնենք։ Եվ վերջում ինձ ասում են, որ այն ելույթները կան։ Եզրափակելով, ասեմ, որ դες լրացիչները կասնենք, հիմա, ես որպես Եղեք, իմ ձայնը կտրված է, չեմ կարող խոսալ։ հպարտ քաղաքացի, ես որպես Միացյալ Նահանգների հպարտ քաղաքացի, ուզում եմ իմ խոսքը ուղղել Միացյալ Նահանգների իշխանություններին և ասել, որ մենք շնորհակալ ենք Միացյալ Նահանգներին պատմական առաքելությունների համար, Քրիստոնյան իրավարար վճռի համար,
Այն ամենի համար ինչ արել է Միացյալ Նահանգները Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այս վճռական պահին Միացյալ Նահանգները պետք է լինի հայ ժողովրդի կողքին, քանի որ դա պահանջում է արդարությունը եւ ճշմարտությունը։ Եվ վերջում սիրելի ժողովուրդ, կոչ եմ անում միասին անգլերենով, ասենք, որ Արցախը դա Հայաստան է։ Artsakh is Armenia. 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 Մեր քույրերի եւ եղբայրները 17 տարեկանից սկսած այս պահին Արցախում պահում են մեր հողը, պահում են մեր հայրենիքը, հանուն ապագայի։ Այդ ապագայի ներկայացուցիչներից մեկը այս փոքրիկ երեխան է։ Այդ ապագայի ներկայացուցիչներից շատերը ձեր երեխաներն են, մեր երեխաներն են, այդ երեխաներն են, որը ծնվում են հայի արունով, հայի գենետիկայով։ Սիրելի հայրենակիցներ, մեր փոքր սերունդի ներկայացուցիչը ուզում է բոլորիդ համար հայրենասիրական երգ կատարել։ Հարութ Привет. Այսօր սրանից հետո հանդիպում ենք։ Okay? Եկեք օգնենք նրանց, դա ուզում է եկել արդյոք ովքեր են։ Հարութ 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 Ովքեր են, հեյ Մասիսը վկա հայոց քաջերն են, հեյ Ոչ մեկ ես երկը չգիտեր Ձերնի ժողովուրդ, ուզում եմ տեղեկացնեմ, որ այսօր բոլոր տարբեր տեսակի Բարև ձեզ թե ֆինանսական, թե տարբեր տեսակի միակ օգնությունը կարող են տրամադրել պետական միջոցներով։ Այո, միանշանակ միջոցով։ Օնլայն կարող եք ձեր նվիրատվությունները կատարել միայն ինտեր։ Այո, միայն Անուղղակիորեն ուղիղ գնում են դեպի Հայաստանի Հանրապետության բյուջեն, որտեղ տնկում է պաշտպանության նախարարությունը։ Ամեն ինչը պաշտպանության նախարարության նաև կարող է ուղարկել նաև սպասիկաներ այստեղից, ծառայողները։ Խնդրում եմ, անուղղակի կապնվել պաշտպանության նախարարության հետ, միայն եւ միայն, եթե գումարային փոխում Մարդիկ դեռ գալիս են ու դեռ գալիս են ֆոնդին են փոխանցում, հայկական։ Այո, մուզիկան չէ Ժողովուրդ, հենց հիմա Ադաղիսում, մեկ է հորատիզում, ահա որ մեզ բոյր ա գնում, դատարից Կտրեք
Կտրեք ես մուզիկան։ Մի հատ պորջաները բոխանեն, կայմինեք ես եկտնում, բոխանակ Հասկացա։ Մի ռոբը, մի խամին թատեք, Սա ինչ բոնը, եկել են լսեն, պետք է անեն, ճիշտ ասում։ Մեկը մի բան վերցիկ ասեք, մեկը վերցիկ, խորացեք Ղարաբաղ։ Թող ասի։ Ճիշտ է։ Մեկըտ մի հատ ռիչ ասեք, միասնականության բան ասեք, բրծեք ես բազարը, վայ! Միասնականության կոչարը Ղարաբաղը մերն է, всё Արցախը մերն է, դավայ, Արցախը մերն է, Արցախը մերն Արցախը Всё, բարձացրեք Այո, Ուրեմն պետք խոսամա։ Գնացիք ու ես կապչում ես կազմակերպություն։ Հովին Արցախին ազատամարտի։ Ուրեմն այս լավը որ հավաքվել է։ Այո։ Պատրաստ լինել ամեն ինչը պաշտպան կանգնելու թե Արցախի, թե Հայաստանի, թե մեր աչքի Ես վերջացնեմ իմ խոսքս Այդտեղ բոլորին էլ հասկանում եմ, բոլորը ոգևորված են, բոլորս տանջվում ենք մեր երիտասարդ դուներով, մեր զինվորներով։ Ուրեմն ես կոչ եմ անում, խնդրում եմ ձեզ, ոչ մի երաշխություն, մենք եկել ենք հաղթելու, չենք եկել պարելու։ Կտակ մի հատ ես խոսեմ, երկունով Ժողովուրդ, ես ուրեմն անգլերեն եմ ուզում ասեմ մի քանի բառ, որ բոլոր ուրիշ ազգերը հասկանան։ We are Armenians and we happen to be in the United States of America, which is a great country. But not because by choice, but by force. And we came here through different regions during different times. From 1915 through until now. From the regime that we have and the people trying to move us from our land, our fatherland and our homeland. So therefore that's why we are here. For every Armenian in this world, we are honored and it is our duty to stand behind our country and our borders as an Armenian, as a free, independent Armenia, that nobody can push us around or tell us what to do or take any of our land. And this is not 1915, this is not 1922, this is 2020.
a sick year. And we are united, and we are not going to be pushed against anymore into deserts or going to another genocide anywhere. And we will not let anybody to do any humanity in this world, in this country, in any world, at any time. Ladies and gentlemen, a couple of minutes ago, I have received a message from Armenia of exactly steps what they want us to do as the diaspora. Right now, I will be reading the point that was sent to us from the Armenian government, asking us, giving us exact points of what they want us to do as the diaspora. Finally, այդ ճիշտ է։ Our first point is organize your local community to protest Azerbaijan aggression in front of international organizations, embassies of OSCE Minsk Group member states, and Azerbaijan consulate. Right now, we are already doing the first step. Give yourself a round of applause for being part of it. The second step Azerbaijan that was government. appointed from Armenia is to call and write to your local government representatives to inform them about Azerbaijan's aggression. Urge them to place sanction on Անգլերենով Azerbaijan ասվում է ին and 4 կետերը, stop որոնք the մեզից sale of պահանջում է weapons. դասպրայից պահանջվում է Հայաստանի կառավարության կողմից։ Ես չգիտեմ հետո ինչ սապշենի ուղարկե ճշտել է պետք, բայց ինչ որ ասվում է այստեղ, ասվում է որ բոլոր մարդու իրավունքների օֆիսների եւ այլ կազմակերպություն, ինչպես նաեւ Ադրբեջան դեսպանատան առաջացույցեր, որի հետ ես համաձայն չեմ, բայց ասում ճշտել է պետք, երկրորդը by following and sharing the news and updates Social media-ում պետք է governmental բան լինենք, websites, ակտիվ լինենք։ and hashtagging հաղթելու ենք strong Artsakh, hashtag Artsakh, hashtag stop Azerbaijan aggression, hashtag stop Aliyev, and hashtag NKPPs on all your posts and on your all social media platforms. Ladies and gentlemen, now is the time to be active on social media. The last step, which you all have been asking, Երրորդ make a քայլը donation to նվիրատվություն անել։ We Are Our Borders Together for Artsakh campaign on www.armenianfund.com/donate. Armenianfund.com/donate. Armenianfund.com/donate is the official website. www.armenianfund.com to collect money. and also himnadram.com, որը նույն վեբսայթն է։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին ստացել ենք ստույգ տեղեկություն Հայաստանի Հանրապետությունից, թե ինչպես պետք է շարունակենք և թե ինչ պետք է անենք, որ աջակցենք մեր քույրերին և եղբայրներին կանգնած Հայաստանում և Արցախում։ Հիմա հայրեն թարգմանում է։ Սիրելի հայրենակիցներ, առաջի բանը, որ գրված է այս լիստի մեջ, մենք այս պահին անում ենք արդեն։ Առաջի բանը այն էր, որ հավաքվեք և միասնաբար կոչ արեք դադարեցնել կամ արտարությունը վերականգնել և ստոպ տալ Ալիևին, ստոպ տալ Ադրբեջանին իրենց սկսած պատերազմում։ Սիրելի հայրենակիցներ, երկրորդ ամենակարևոր կետերից մեկը դա լինել շատ ակտիվ համացանցում։ Տարածեք փաստեր, տարածեք նյուզ, տարածեք նկարներ այսօրվանից, տարածեք նկարներ Հայաստանից և Արցախից, ինչը որ կա
գալիս է ստույգ աղբյուրներից, պետական կայքերից։ Միայն ճշտված ինֆորմացիա, ժողովուրդ ջան, միայն ճշտված ինֆորմացիա։ Բարեք այնպիսի կայքեր, որոնք կապ ունեն Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Մեկ անգամ եւս կկրկնեմ հաշտագները, որ պետք է օգտագործվի այդ թոստերի ներքո։ Առաջի հաշտագը պետք է լինի հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Երկրորդ հաշտագը #strong Artsakh, որը թարգմանաբար նշանակում է ուժեղ Արցախ։ Strong Artsakh։ Երրորդ հաշտագը, որ պետք է օգտագործվի նկարների կամ ինչ-որ տեղեկություն փոստանելուց առաջ, դա #Artsakh։ Artsakh, Strong Artsakh, and հաղթելու ենք։ Շատ կարևոր հաշտագ, որ պետք է բոլորս ամեն մի նկար, ամեն մի տեղեկատվություն փոստանելուց առաջ նշենք դա #Stop Aliyev։ Stop Aliyev։ Մյուս հաշտագը, ժողովուրդ ջան։ Եվ վերջին հաշտագը, որ խնդրված է Հայաստանի Հանրապետության կառավարությունից, որ օգտագործենք դա NK-Peace, որը նշանակում է Նգորնո Ղարաբաղ Peace։ Սիրելի հայրենակիցներ, շատերդ հարցնում եք, թե ինչպես կարող եք նվիրատվություն կատարել Հայաստանին, Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին։ Ստույգ տվյալներ Հայաստանից, որ միակ կայքը, պաշտոնական կայքը, դա www.armenianfund.com/donate է։ Հայերեն էլ ասա, հիմնադրամ.org-ը։ Հիմնադրամ.org կարող եք ձեր նվիրատվությունները կատարել։ Ուրեմն Armenian Fund and հիմնադրամ.org միայն այդ սայթերով խնդրում եմ, արեք ձեր հանգանակությունները, անձնական հանգանակություններ մի արեք։ Ժողովուրդ Սիրելի ջան։ հայրենակիցներ, այս տեղեկատվությունը, որ ես ձեզ հենց նոր հայտարարեցի, գալիս է Հայաստանի Հանրապետության կառավարությունից։ Նրանք ստույգ ուզում են, որ մենք ակտիվ լինենք ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև սոցիալական կայքերում։ Ինչ անեմ։ Ցույց տվեք ձեր աջակցությունը, նստած տանը, աշխատանքի վայրից, թե այստեղ կանգնած։ Մեր սամանում կանգնած եղբայրները եւ քույրերը մեր աջակցության կարիք ունեն։ Ոչ միայն ֆիզիկապես, ոչ միայն ֆինանսապես, ոչ միայն օգնություններով, այլ հոգեպես, որը մենք այս պահին արդեն սկսել ենք այդ շարժումը։ Գեցե Արցախ, գեցե Հայաստան, գեցե Հայաստան, սիրելի Արցախ, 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 Արցախ։ Մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի, մենք ենք տերը մեր երկրի։ Ապրեք, ապրեք։ Սաղ ասվեց, ես ու բան չունեմ ասել։ Բարև հայ, Բարև։ ասելիքս շատ կարճ է։ Մեր հայրերը սովորացրեցին թուրքերին վազել։ Մենք սովորացնենք նրանց լողանալ եւ լողալ միջև Բաքու, միջև Հապ, պետք է երխուշտա բռնենք մեր Ադրբեջանի օգին։ Բոլորս միասին Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Արցախը, Հայաստանը եւ վերջ։ ապրեք։ Ես էլ Գլենդելի տատիկն է, բա։ Ժողովուրդ ջան, ես մի հայ կին եմ և ունեմ թոռներ, ունեմ երեխաներ,
ուզում եմ կոչ անել մեր բոլոր հայ կանանց կանգնել մեր տղամարդկանց կողքին քաջաբար։ Սա մեր ժողովրդի գոյամարտն է։ Արդեն կանգնած ենք արխային։ Մենք պարտավոր ենք հաղթելու։ Չենք ուզում թողնել դա մեր թողներին։ Արդեն կանգնած ենք։ Վեբսայթը հիմնադրամ.org կամ armenianfund.com։ Վերջում կանգնենք մեր Հայաստանին, հայ ժողովրդին այնտեղ, որը պայքար է մղում այսօր Թուրքի և Ադրբեջանցու դեմ։ Հաղթանակ և միայն հաղթանակ։ Ես կարծում եմ պետք է վեբսայթ սկսել կամավորներ արձանագրելու համար Գլենդելում։ Ես այսօր այդ առաջարկը անելու եմ, որպեսզի կարողանանք արդեն գրանցել բոլոր կամավորներին նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Այլևս ասելիք չունեմ։ Դեպի գոյամարտ ամբողջ ազգով 10 միլիոն ենք, պիտի պայքարենք 10 միլիոնով։ Միանանք, մի բռունց դառնանք, կեցե մեր պետությունը և կեցե մեր ազգը։ Ամեն։ Տվեք թո երկի, տվեք թո երկի, տվեք միկրոֆոն թո երկի։ Վերջացնենք այս անորմալ դրությունը, մեր հաղթանակը կլինի, ծովի ծով Հայաստանը մերն է, մերը պիտի լինի։ Առաջ Հայաստան։ Բարև ձեզ։ Ավեք։ Շնորհակալ եմ ձեզ։ Ինչպես։ Ես ձենս ունես կտրված է, ես չեմ կամ խոսամ։ Ես ենքան եմ աղոտ է ձենս կտրվել այս երկորը, բարձր։ Բարերեկո հարգելի ժողովուրդ։ Մեկը կանչեց Քրիստինե։ Այսօր ելույթ ունեցողներին մենք բոլորս նորից պիտի միանանք։ Ձեն չունեմ, ձեն, կտրված է։ Եթե հիշում եք կոնկրետ առաջարկներ եղան, եւ արդեն Հայաստանը մենք եւ դուք 48 ժամ է պատերազմի մեջ ենք։ Կրկնում եմ, մենք արդեն 48 ժամ պատերազմի մեջ ենք։ Պատերազմը շարունակվում է եւ հիմա այստեղից կոչեր են գնում, որ դուք երբ որ տուն գնաք, մտածեք ձեր մասնակցության մասին այս պատերազմում։ Այո։ Առաջարկներ արդեն հնչել են։ Հիշեցնեմ այդ առաջարկները, չմոռանաք։ Առաջարկ համար մեկը դա հայկական հիմնադրամն է։ Դա ամենահեշտ ձևն է, 5 րոպեում կարող եք մասնակցել պատերազմին։ Երկրորդը, մասնակցեք բոլոր այս միջոցառումներին եւ հազարավոր մարդկանցով միանանք իրար։ Այսօր դա անում ենք նույնպես։ Երրորդը, եթե կյանքում չեք արել, այս անգամ պիտի անեք, ձեր կոնգրեսականներին պիտի դիմեք։ Այո։ Ես կրկնում եմ, այստեղ երևի 99%-ը երբեք իր կոնգրեսականին չի դիմել։ Այսօր պիտի դիմեք։ Պետք է սովորեք, թե ոնց դիմել, պետք է իմանաք ձեր կոնգրեսականին եւ պետք է դիմեք։ Այդ կես ժամը ձեր կյանքից հատկացրեք ձեր կոնգրեսականին դիմելու համար։ Հաջորդը, բարեկամներ, պետք է հասկանանք, որ այս պատերազմը ունի 1000 ձևի հարց։ Կազմակերպչական, ֆինանսական, մարդկային եւ այլն։ Մենք այսօր մի քանի հարց բարձրացրեցինք։ Հիշեք, որ հարցերը բազմազան են եւ բոլորի, կրկնում եմ, բոլորի մասնակցությունը պարտադիր է։ Բոլոր ընտանիքները հիմա, բոլոր անձերը պետք է հենց հիմա այստեղ կանգնած մտածեք ձեր մասնակցության մասին։ Ինչպես եք մասնակցելու։ Կամավոր եք գնալու։
Դրան է փոխանցելու հայկական հիմնադրամին։ Ես ու Գարիկն ենք կազմակերպել իրական։ Չգիտեմ ով է, կազախ չկա, չգիտեմ ով է։ Երբ որ ասում եմ վստահաբար կազմակերպի ադրբեջանական համապատասխան արչև, հանրահավաք, մասնակցելի եք, ինչքան են հերո լինի գնալու եք։ Հիշեցիք այս ամենը, տուն գնալուց մռանալու եք։ Հաղթանակ, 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 Ներկա գտնվելով արդեն ամեն ինչ է։ Շատ շնորհակալ ենք, շնորհակալ եմ։ Ես մի քիչ դժվարանում եմ մեզ նոր խոսել։ Ինձ այն ամբողջովին կտրվել է, որտեղ ես 2 օրը, ինչպես ձեզանից յուրաքանչյուրը, աղոթել եմ բարձրաձայն մեր ազգի համար, Արցախի համար, Հայաստանի համար, եւ ձայնս կորցրել եմ։ Բայց ես այսօր այստեղ եմ եւ միևնույն է ձեզ հետ խոսելու եմ, որպեսզի ասեմ, այսօրվա մեր միասնականությունը հայ ազգի ճակատագրի հարցն է։ Այսօր մենք միասնական պիտի լինենք, որովհետև եթե չլինենք, դրված է հայի լինել չլինելու հարցը։ Ես ասում եմ հայի, քանի որ սա ոչ թե Արցախի, այլ հայ ազգի գոյության հարցն է։ Սփյուռքը դա մի ծառ է, որի արմատները Հայաստանում են ու Հայաստանն են։ Եթե կտրվի նրա արմատները, Սփյուռքը գոյություն չի ունենա։ Անհնար կլինի պահել մեր սերունդների հայ լինելը։ Մեր գոյությունը կախված է մեր Հայաստանի հզորացումից։ Դրա համար այսօր մեզ համար, բոլորիս համար ճակատագրական հարց է լուծվում եւ մեր բոլորի պարտքն է սկսած 18 տարեկան չափահաս հասկացող երեխաներից մինչև մեր իմաստուն ծերունիները ոտքի կանգնել Հայաստանի եւ Արցախի համար այսօր, վաղը եւ ինչքան պետք է որպեսզի լուծվի այս հարցը։ Ես ձեզ խնդրում եմ, ինչ որ անեք, քայլերը կոորդինացրեք քիպատոսարանների հետ, ձեր Հայաստանի դեսպանատների հետ, Սփյուռքում եւ այլուր եւ նաեւ այստեղ, քանզի մեր քայլերից կախված են մարդկային ճակատագրեր։ Զգույշ եղեք սոցիալական ցանցերում, մի տարածեք ադրբեջանական պրոպագանդայի հայալեզու վիդեոները, որտեղ փորձում են խուճապ տարածել։ Այո։ Խուճապով չարքը միշտ հաղթում է։ Մենք պարտավոր ենք զգոն լինել։ Մենք պարտավոր ենք չենթարկվել խուճապի, միասնական լինել, քաջ եւ կանգնած լինել մեր Արցախի կողքին։ Այսօրվանից սկսած։ Դե ուրեմն, մի մոռացա մի բան էլ ասեմ։ Կամավորներ գրվեք ժողովուրդ։ Կամավորներ, ես նույնպես գրվելու եմ կամավոր։ Այսօր մեզ բոլորի պարտքն է, որպեսզի պաշտպանենք մեր նոր սերունդը։ Անկախ նրանից, թե այդ սերունդը որտեղ է մեծանում։ Սփյուռքում, Հայաստանում, թե Արցախում։ Այդ բոլոր երեխաները մեր բոլորի երեխաներն են, որովհետև մենք մեկ ենք Արցախ, Հայաստան եւ Սփյուռք։ Դրա համար եկեք միասին բոլորս ասենք, հաղթելու ենք։ Ավելի բարձր, հաղթելու ենք։ Էլ ավելի բարձր, հաղթելու ենք։ Դիմացա մի կերպ լրիվ կտրված ածայնս
Շուն թուրքը դարերով քանդեց, բայց մենք կառուցեցինք։ Շուն թուրքը դարերով քարանեց, բայց մենք արարեցինք։ Շուն թուրքը դարերով սպանեց, բայց մենք ծնվեցինք։ Բայց այսօր ժամն է ամենը վերջը տալու։ Հերիքա մենք կորցնենք սերունդներ, մեր ջահելների, մեր եղբայրների, մեր քույրերի։ Մենք պետք է պահանջենք գերտերություններից ճանաչել Ղարաբաղի անկախությունը։ Եթե պետք է այնտեղ լցեն զոր, որպեսզի կտրեն Ադրբեջանին Ղարաբաղից, չնի շփան գոտի։ Մենք պետք է պահանջենք Ադրբեջանի ճանաչումը, որ Ադրբեջանը ճանաչի Ղարաբաղը։ Անպայման։ Այո։ Մենք պետք է պահանջենք դա հենց Ամերիկայից, սկսենք ստեղից։ Ամերիկան մեզ խաբել է նույնպես դարերով։ Բոլոր գերտերություններն են խաբել։ Ոչ մեկի մենք շնորհակալություն չունենք հայտնելու։ Մենք միայն արարել ենք ու ստեղծել։ Մենք մեր մաքարել ենք ու տանջվել։ Ինչ տենում ենք, մենք ենք սարքել մեր արյանով, մեր ուղեղով, մեր նվիրվածությամբ։ Մենք զոհվել ենք Ամերիկայի համասարներ պատերազմներում։ Մենք տվել ենք զորքեր բոլոր պատերազմներում, բոլոր ազգերի համար։ Իսկ մի ողջ աշխարհը լռում է։ Ուր եք դուք։ Ուր է ձեր մարդկային սիրությունը։ Թե միայն պետք է մենք հետ վաղտե կանչում ես։ Ամերիկան պարտք է մեզի Սևերի պայմանագրով։ Նա եթե ճանաչել ու կատարել Սևերի պայմանագրով մեր հողերը հետ տար։ Հիմի Թուրքիան չէր կարող զոհել Ղարաբաղ։ Անպայման։ Անպայման ավոճան։ Ամերիկայի ոչ մի Դու չես կարող գնաս Հայաստան։ Կատարել։ Հա, տոն ստարվես։ Ստարտերվանից ամենից պետք է պահանջենք, ոչ թե Լավ կլի, չմտածես, Աստված կպահի բալից։ Չմտածես։ Արցախը Անպայման։ մեր հողն է։ Արցախը պատմական եղել է Հայաստան։ Անպայման ավոճան։ Անպայման։ Ստալինը եթե տվել նվիրել է Ադրբեջանին։ Դա բոլոր պատմություններում ու բոլոր երկրները գիտեն դա։ Արցախը մերն է, ժողովուրդ ջան։ Մենք հաղթելու ենք։ Այո։ Մենք չենք կարող ստանալ։ Ինչպես տեսնում եք, այստեղ կան մարդիկ, որոնց երեխաները արդեն քելբաջարում ծառայում են։ Ժողովուրդ հաղթելու եք։ Այո։ Չեմ լսում, հաղթելու եք։ Այո։ Խնդրում եմ բոլորդ հիմա հեռախոսները դուրս հանեք։ Առանց լույսի գնացեք anca.org/alert որպեսզի բոլորս կարողանանք մեր ներկայացուցիչներին նամակ ուղարկենք այս պահին։ Այո, գնացեք այդ սայթը։ Այստեղ Արդեն պատրաստի նամակները կան, դուք ուղղակի պետք է anca.org/alert Նամակները ձեր համար պատրաստված են, միայն ձեր անունը, հասցեն եւ հեռախոսահամարն եք դնում, նամակները Արցախի, Հայաստանի համար միանգամից ուղարկվում է ձեր բոլոր կոնգրեսական անդամներին եւ նախագահ Թրամփին։ մի հատ էլ կրկնի։ Նորից եմ կրկնում anca.org/alert Հա, ANCA, մի րոպե, ես նկարեմ, դու գրի։ Այդքանը, հաղթելու եք։ Բարև ձեզ։ Ինչպես տեսնում եք, բոլորը հեռախոսները հանեցին, բոլորը գրեցին իրենց կոնգրեսականներին եւ ներկայացուցիչներին։ Հաշվահամար կա, որը որ գաղտնի ապահովում չեմ կարող բարձրացնեմ։ Ցանկություն ունեցողները կարան մոտիկանան, մենք ամեն օր ժամը 6-ի Պապիլյոնի հայատում, հետևի պարքինգում Գլենոքսի վրա։ Ամեն օր կամավորականները եթե կուզեն կան հերթագրվելու, եւ մենք այդ հաշվահամարը իրանց կներկայացնենք։ Հիմա ես չեմ կարողանում բոլորիդ ասել դա, որովհետեւ գաղտնի ապահովում շատ հաշվահամարներ բլակ արվել։ Սա գաղտնի ապահով, եթե կաք մոտենաք։ Ինչ հաշվարվարը ինչի համար է։ Այդ հաշվահամարը ձեր ցանկությամբ իշխանավոր ձեր սոցիալ-կանցի կարակումար փոխանցեք։ Այսօր մեր նպատակն է նաև մենք սպորտ ունենք մեր հայ զինվորին, մեր Հայաստանի։ Ես չհասկացա հաշվամարը ինչի համար է, բայց մենք պաշտոնական համարներին գումար փոխանցեք, ժողովուրդ ջան։ Խնդրում եմ։ Անկախ Հայաստան։ Միայն պաշտոնական համարներին։ Հայաստան։ Ազատ, անկախ, Հայաստան։ անկախ,
կապ չունի նախարարությունից մենակ պաշտպանության նախարարությունը բանի հետ է ինչ արև է Ձելի ժողովուրդ Ինչպես առաջ նշեցինք կամավորների համար գրանցվելու համար երիտասարդներ են շրջում ձեր շարքերում, որտեղ կարող եք գրանցվել, ձեր ինֆորմացիան տրամադրել, անհրաժեշտության դեպքում կզանգեն։ Խնդրում եմ, մոտեցեք երիտասարդներին իրանք նոթ հատներով ման են գալիս։ Հիմնականում մեր ձախ կողմը։ Աշճաների են կողմը։ Աշճաների են մի կողմը, ծառկա։ Որ մասներ, բայց ուրա։ Չի գրում ես գրիչը։ Չի գրում ես գրիչը։ Խնդրում եմ գրանցողները մտնեն ժողովրդի մեջ եւ գրանցումը կատարեն ովքեր որ ցանկանում են։ Ծրվեն ամբողջ տարածքով մեկ։ Նաեւ դիմում եմ գրանցողներին, էլի, եթե հնարավոր է։ Իսկ կարելի է տարիքս չգրեմ։ Այո։ Գախնիկա։ Կամ ասենք մենակ հետևի կիլո գրեմ առաջին։ Okay։ Հայր ջան, Եթե 18 տարեկանից մեծ ես, Զևորներ ջան, հաջողովուրդ։ Ուզում եմ իմանալ, որ իրան գրեք։ կայնացենք, ձեր մեջքին կայնացենք, եթե պետք եղավ։ Ժողովուրդ ջան, ես գրվեցի կամավոր։ Հայաստանում։ Ես հենց նոր գրվեցի կամավոր, մի հատ ինֆորմացիա որ չեմ տվեցի տարիքսը։ Okay, դախնիկա։ Ուրեմն ժողովուրդ ջան, եթե ուզում եք գրվեք կամավոր, խնդրեմ մոտեցեք, այստեղ ցուցակագրում են, ինչպես նաև Պապիլոնի հետևի պարքինգ լաքում։ Ամեն օր ժամը 6-ին լսեցիք, եկեք գրվեք կամավոր։ Մենք էլի ցուցակներ կհավաքենք, այստեղ կան ազատամարտիկ տղաներ, որոնք նույնպես ցուցակներով կամավորներ գրում են, ինչպես օրինակ Արաբոյին դիմեք, Արաբոյի, Սաքոյին, US Արաբոյա կոչվում իրանց սայթը, կարծեմ կարող եմ իրան գրել, պայմանավորվել եւ սկսել ցուցակագրվել։ Ժողովուրդ ջան։ Սահմանում չեն հոգնում, դուք էլ իրավունք չունեք հոգնելու։ Ձեր պայքարը այստեղից պետք է շարունակվի։ Այո! Պայքար միջև վերջ։ Պայքար միջև վերջ։ Պայքար միջև վերջ։ Artsakh is Armenia! Artsakh is Armenia! Artsakh is Armenia! Artsakh is Armenia! Մենք ենք տերը մեր երկրի! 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 Artsakh is Armenia! Artsakh is Armenia! Չորեքշաբթի ժամը 6:30 Ադրբեջանի հյուպատոսության դիմաց բողոքի ցույց է տեղի ունենալու։ Կազմակերպողները մեր քույրերը Բարև ձեզ։ Լուչան, ես հիմա չէ, բայց կուզենայեմ ձեր համարը վերցնել։ Խնդրեմ գրեք։ Տվեք ես գրեմ, էլի։ Ոչ, եթերով չլսվի։ ցույց տալու այս պայքարի։ Նա անջատեք որ վիդեո շուտ բանալի։ Okay։ Ինչպես ասեցի, հոգնեք, շարունակեք։ Լավ եմ, դու ոնց ես։ Լավ եմ։ Չէ երևի։ Հավաքվելով։ Որտեղից հիշեմ։ Ասա։ Տարի առաջ էլի ես 5 օրդին եմ ծայր։ Հա։ Մեր նախկին կամավորներից ինչպես միշտ կանգնած է։ Ինչ կուզես ասես հայ ազգին։ Ասեմ որ գոներս պատրաստ եմ։ Էդի արդեն լիքը բաներ։ Կամավոր գրվել ես։ Կամավոր գրվել եմ։ Ապրես։ Ինչ ա եղել։ ուզում եմ ասել, որ հիմա Ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Ինչի։ Հիմա գտակ, բարև ձեզ։ Խնդրեմ գրեք։ Հերախսի համար գրեք։ Կամ տվեք ես գրեմ էլի, եթե ոչ։ Ես աղանգիր արեցին համարս։ ինչպես մեր մեծերն են ասել, Անջատեք, որ եթերս չանջատվի։ Մերսի։ Հայաստանի համար գոյամաս է գնում։ Բարև Անուշ ջան, անունդ ո՞նց է։ Մարիա։
Մարիա, եկել ես դու ինչ անես։ Ով զոհվեց։ Oh no, ցավում եմ ասես։ Ինչպես տեսակ ներողություն, ասեք։ Հիմա դու ինձ օգնեցիր, շնորհակալություն։ Այո։ Չեմ ուզում խոսեմ ես նոր։ Քրիստինա ջան, մի բան եմ ուզում առաջարկել։ Մենք լսում ենք, մի քանի օր Քրիստինե կոֆեին։ Okay։ Քրիստինե հալաջան։ Միտք, ո՞նց է կարծում, օրինակ Fox News-ը, ասենք որ channel-ը, որ սա երկու կողմանի խախտումների կարգի բլա։ Հա, եկեք հիմա հայտարարեք, որ պայմանավորվեք ժամ, գնանք downtown-ը որտեղ Fox News-ի շենքի մոտ մեր միտինգը ընդեղ անենք։ Մեր ձայնը պիտի մի ձևի լսվի։ Ջան, այս ամեն ինչը շատ լավ ցույց տալու ամեն ինչ։ Էդի ճիշտ ես առաջարկում։ Արի գնասա։ Չի, չի գնալ ասել, շատ կանչատես։ Էսի չեմ կարող անջատեմ, մի հատ կվերցնես էսի մի վարքյան, էլի։ Հային հաղթանակելով, քաչերոսնեյան մայեկի է, դարերից եկո, դարերի ճամփոր, սրտիս լույս արե, մայր հայրենիքն է, Հայաստանի գործնարդար է, Հայաստանը պայքարում է դրվում է արդար, մի գործեր Են կոմպար, էլի։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մենք կլսենք մեր ապագա սերունդի ներկայացուցիչների Լինային և Հովային։ Ես հայ եմ, իմ հայրենիքը Հայաստանն է, ուրջը մեր ապրեմ ահացել եմ նորհավանին, Ժորջան հետ կանչում։ Նրանից հեռու եմ ու տարածի, ամեն բանից տրվերից Պետք է լի մեզի կանչել։ հաստատ համիզված եմ, որ հյոքը վերադառնամ այնտեղ, հբանակից հասնելու համար միշտ պետք է խոսել սիրեմ հայրենիքից Բան պետք է կամ այլ ոչնելու համար Հայաստանով ես Հայաստանը ծրիքոնը Ամի Հայաստանով այն Երևան աշխարհի ցանկացած կետին Երդվում եմ լինել հավատարիմ հայրենիքից լինել հավատարիմ նրա անդամներին պայքարել միացար հայրենիքիս համար Այո! Որ իր հայրենիքը Հայաստանն է, մենք չենք կարող նրանց երազանքները, նրանց ապագան չկերտել։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին, որ մեր քույր և եղբայրները սահմանին կռվում են մեր հողի համար, դա մեր ապագա սերունդների համար է։ Փառք է պատիվ հայոց զինվորին, փառք է պատիվ Արցախի հանրապետությանը, փառք է պատիվ Հայաստանի հանրապետությանը, փառք է պատիվ հայ ազգին։ Ուրա պապարը։ Հարգելիներս, ամենաեական շեշտադրումները Ինչպես հասկացանք էստեղ, հնչեցի, մենք լաց ու պոց, մենք ավեց, չունենք այս անհավասար պայքարում, մեր
Մերը պահանջ է։ Մերը իտակցված, հավասարակշռված եւ այն բոլոր պատերազմների ընթացքում, որը եղել է արդար եւ իրավական, շարունակենք հնչեցնել համացանցում եւ ձեր բոլոր այլազգի ընկերների շրջանակներում հասկանալ ինչպես անցկացնել բոլոր այն ցուցարները։ Նման էիք շատ, ներողություն։ Mən առաջարկ ունեմ, նայր կայքերը ամեն մեծ ցուցափեղկերի վրա գրեք ուժողում նավակ, mən ճիշտ մարդիկ հիմա չեն իմանալ, ասվել է սողությունը լավ չի։ Մեծ ցուցափեղկի վրա մարդիկների վրա գրում, մարդիկ իրա վրայից ախտագրեն նվիրատվությունները։ Անվայրդությունը հիմա չի աշխատում այդ սայտը, դրա համար չեն կարում։ Հա, բայց ամեն տեղ էդի շրջանը այդ հասավ գովերնմենտի դիասնի։ Ինչ է։ Նոր այտարություն կա, որ այդ նամակները անուն ազգանունները Հես ասը։ Ձեր առաքելությունը այստեղ պիտի գիտակցեք, դուք անգլիա լեզու եք, գիտեք խոսել անգլերեն եւ տարբեր լեզուներով։ Արեկան ինչ որ հիմա հաջողվում է անել ադրբեջանցիներին։ Նրանք համացանցում կարողանում են Ժողովուրդը չի լսում վեբսայթերը, բաները, որ ասում են, նոր շատ բողոքցան, եկել մի րոպե ավաճ սպասի։ Այդ վեբսայթերը, որ ասեցիք ANC-ը, որ առաջարկեցիք այդ հիմնադրամը, բանը, ոչ պետք չի լսել։ Ցուցակ պաստառ կա, գրեք վրեն պահեք բարձր։ Մենք այդ ցուցակ պաստառով էլ բացի, սայթով էլ կտարածենք։ Հա, բայց դե միրիքը մեծահասակ մարդիկ կա, բանկան կամ ասեն թե։ Okay, դե իմ հասկանում եմ, բայց հիմա ուզում ասեմ վերցնեք հիմա պաստառ։ Ա դե տենց ասա։ Մեկ հատ քրիստոնյա ջան, դե որտեղ ասում ես, ասել մի բան ասեմ, դու էլ ցեղասպանություն տեսած, մենք ֆիդայինների եւ ազատամարտի մեծ հերոսների ժառանգներ ենք։ Լինեն գիտակցված, հավասարակշռված եւ ոչ պատեք հայլեր չանենք։ Ակտիվ եւ Արցախի մեծ ուժ եւ Արցախի եւ Հայաստանի գործությունը, որը այո, ուստակ պետք է կոորդինացվեն պատասխանանի հետ։ Հեսա մենք գնում ենք նստենք, գալիս ես։ Okay, ռեստորանցելու հետ Երևի թե այսքանն է ժողովուրդ ջան։ Սրեք ցույցը, սրեք արդեն դե հոգվել է ժողովուրդը։ Համար Մազանգի ու անջատի ժողովրդի չփատես, օքեյ, դու ինչ պահանջ ունենք այս պահին մենք գերտերություններից, անձինս Ամերիկայի Միացյալ Նահանգներից, քանի որ մենք այս պահին ապրում եւ արարում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Պահանջում ենք աշխարհի գերտերություններից, անձինս Ամերիկայից, որպեսզի նա սանձերը ձգի ագրեսոր Թուրքիային, որովհետեւ բոլորս Ինչպես հայերը, այնպես նաև ամբողջ աշխարհը այժմ տեսնում է, որ Հայաստանը մարտնչում է ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև նրա այսպես կոչված ավագ եղբոր Թուրքիայի դիմաց։ Ոչ միայն ռազմական առումով, այլ նաև լրատվական բոլոր ցանցերում, լրատվական դաշտում եւ ցանկացած հնարավոր մեթոդներով։ Մենք մեր պարտքն ենք համարում ոչ անել ամբողջ աշխարհին զսպել Թուրքիայի թե ագրեսիան, թե հռետորաբանությունը եւ կոչերը դեպի եւ բերել այս շակատամարտը կամ Մենք այսօր էսի սպանտան հավաք էր, շատ մարդիկ համայնքում չգիտեին, ես ինքս շատ ուշ եմ իմացել, սրա մասին եկել եմ, դրա համար չեմ հասցրել նույնիսկ հայտարարեմ, այստեղ լիքը մարդիկ կային, որոնք հենց նոր ինձ գրում են, որ իրանք տեղյակ չեն եղել, որ գան։ Ուրեմն սրանց հետո հատակակ հայլերը մենք կհրապարակենք։ Այսօր հավաքում ենք մի քանի հոգիով, կազմակերպենք մեր հետագա հայլերը։ Էսի այն հարցն է, որ այստեղ գործնական հայլեր են, այլ ոչ թե հավաքներ եւ այլն, եւ հավաքները պիտի լինեն ճիշտ տեղում եւ
ճիշտ մեսեջով։ Հիմա մենք այդ խոսելու ենք այդ դրա շուրջ, որոշելու ենք այդ քայլերը։ Ես կներկայացնեմ մի քանիսը իմ վաղվա լայվի ժամանակ, երեքշաբթի, ինչպես գիտեք, ես ամեն Ամերիկայի ժամով 12:30 կեսօրից հետո Հայաստանի ժամով 23:30 ես լայվ ունեմ, որտեղ մենք քննարկում ենք տարբեր հարցեր եւ այս պարագայում մենք մեր հետագա քայլերը կքննարկենք, որ ես ձեզ կասեմ ինչ պետք է արվի եւ ոնց պետք է արվի։ Այստեղ շատ մարդիկ ասացին, որ չլսեցին NCA-ի ուրեմն այդ նամակների հարցով հայտարարությունը եւ դրամների փոխանցման հայտարարությունը։ Ես դրանք վիդեոից հետո կդնեմ իմ ուրեմն այս վիդեոյի վերևը եւ կոմենտի մեջ կարող եք այդտեղից վերցնել եւ դուք կարող եք այն նաեւ բաժանել, սկիզբել ձեր ուրեմն հետեւոր ձեր Ամերիկայի բնակ հայերի հետ, որոնք ապրում են Գլենդել, Բուրբանկ եւ տարբեր համայնքներում, ինչպես նաեւ Ամերիկայի բոլոր հայերը, Նյու Յորք, Վաշինգտոն, Սիեթլ եւ տարբեր այլ ուրեմն ստեյթներում, որ դիմեն իրենց կոնգրեսականներին եւ ուրեմն սենատորներին այս հարցը ավելի բարձր տեղեր ուրեմն բարձրացնելու համար մեր ճնշումը պետք է շատ ուժեղ լինի ուրեմն այս Ամերիկայի իշխանությունների վրա։ Եվ մի այլ բան էլ այստեղ առաջարկ եղավ հավաքներ կազմակերպել լրատվամիջոցների շենքերի մոտ, քանի որ ճիշտ չեն ներկայացնում եւ ներկայացնում են, որ սա ուղղակի ընդհարումներ են, իսկ իրականում սա պատերազմ է եւ իրականում սա Արցախյան բան է, ագրեսիա է Հայաստանի հանդեպ։ Դրա համար մենք պետք է մեր քայլերը ուղղենք հենց այդ ուղղությամբ, այսինքն լրատվամիջոցների վրա ճնշում գործադրելու համար, որպեսզի նրանք կարողանան ճիշտ ներկայացնեն եւ ոչ թե կարողանալ ստիպված լինեն ճիշտ ներկայացնեն, թե ինչպես պետք է լինի։ Why are they not reporting the same issues that we have spoken to? Each and every one of you needs to go to their side, whether it's CNN, whether it's Fox, whether it's any of these news agencies. Նույն բանը ինչ որ ես եմ ասում, նույնն էլ ինքն է ասում, ինչու չեն այստեղ լրատվամիջոցները, ինչի չեն ներկայացնում ճիշտը, ինչա կատարվում մեր համայնքում։ Only a few weeks ago, or currently still going on in this country. Every single young person here knows how to use a computer and get on a website. I urge you to go on there, get their numbers, get their email information, and communicate, right? Whatever you can. Do it! Ուրեմն հիմա մենք հանդիպելու ենք ժողովուրդ ջան։ Մեր Հայաստանի Հանրապետության վարչապետին Պարոն Փաշինյան, այստեղ կան տղաներ, որոնք որ եկել են ընդամենը 15-16 տարեկանում, բայց հիմա 27 անց տղաներ են, ուզում են գան Հայաստան, այստեղ աշխատում են մատուցում, Վալենպարկին, որևիցե մի աշխատանք, այդ տղաները չունել են 10,000-ը, որ վճարեն, որ մտնեն հայրենի, խնդրում են, հանեք այդ գումարը վերացրեք, մեր տղաները, մեր հայրենակիցները, աշխարհի բոլոր ծայրերից վերադառնան Հայաստան։ Այստեղ ոչ մի տղա չի կուսակում ծառայել, գանք վերապատրաստվենք բարձրանք դիրքեր, բայց չունեն այդ 10,000-ը որ վճարեն, չունեն այդ իրանք ընտանիքի բերանից չեն կարող կտրել ու կան, խնդրում եմ, եթե կարող եք, օգնեք մեր հայրենակիցներին, բոլոր հայրենակիցները վերադառնան Հայաստան, որովհետև մենք բոլորս պայքարում ենք Արցախի համար։ Արցախը Հայաստան է եւ գալիս է, որ Հայաստանը խռնում, հասկացա, չէ՞ վիզա չի տալու։ Դեմի պետք է ասում, որ օֆիս կողքել է, ինքնական ասում է, դուք քրիստոնյա ազգ եք, մենք այսօր նեղության մեջ ենք։ Չէ՞ որ մենք եղբայրներ ենք, չի որ դուք մենք այսօր նեղության մեջ եք, ձեր բռնեք, վաղը մի մտածեք թուրքը ձեզ, վաղը նույն թուրքը ձեզ է։ Ես ինչ եմ ես Վրացիները այսօր սկի ապրանքը։ Ու էսի ասե։ Բա, էսի վրացիները ասա խելքի եկեք։ Էսի անելու բան չի որ դու հայրենի վրաց հայրը դա պետք է ասեն եւ հետո պետական պաշտոնապես ասի։ Իրանց եկեղեցին, իրանց, նայ, էսի սա Այստեղ չի արձագանքի գուցե այստեղ է ներեգություն սխալված է չասել, ասատս ինչ է, մենք ամիսներ առաջ տեսակ, թե ինչպես սպանվեց սևամորդ մի ամերիկացի, ինչ պատճառներով կարևոր չէ,
Բայց ամենակարևորը, որ Ամերիկան ոտքի կապեց, մեր հայերը նմանապես, եւ պաշտպանեցին որպես մարդու իրավունքներ, որ մարդկանվեց։ Այսօր ամբողջ Հայաստանում, ամբողջ Ղարաբաղում, գործում են մի ամբողջ ժողովուրդ, ոչ մի ամերիկացի չի արձագանքում։ Եկեք պայմանավորվեք, փոքր շան տեղ ասեն, գնանք մենք այդ մյուսերի մոտ եւ մեր բողոքի ձայնը հայտնենք։ Այսքան բան։ Ուրեմն ասվեց այն ինչ որ ես եմ Սիրելի ասում։ հայրենակիցներ, Մենք պետքա գնանք այո այդ մյուզերի մոտը եւ ցույցերը կազմակերպենք։ Գտնվում է այնպիսի երիտասարդներ, այնպիսի մարդիկ, որ ունեն ինչ որ գաղափարներ, որ կարող ենք ընդգծել։ Խնդրում եմ մոտեցեք մեզ, կվերցնենք ձեր տվյալները եւ իրար հետ կհասկանանք ինչպես պետք է առաջ գնանք։ Այո։ Սիրելի հայրենակիցներ, վաղը ժամը 6:30 բոլորովս հավաքվելու ենք Բրբանքի քաղաքապետարանի դիմաց։ Ինչի Բրբանքի, որովհետև հայ մասայի երկրորդ ամենամեծ քաղաքն է։ Մենք չենք ուզում մնանք մի քաղաքում։ Մենք ուզում ենք, որ բոլոր Լոս Անջելեսի քաղաքներով ման գանք եւ մեր ասելիքը տեղ հասնենք։ Այո։ Մենք ուզում ենք, որ բոլոր Ուրեմն վաղը լսեցիք 6:30 Բրբանքի քաղաքապետարանի մոտ կացույց։ Հնարավոր է ես չգնամ այդ ցույցին, որովհետև հնարավոր է ուրիշ բան կազմակերպվի։ Ես մի քանի տեղով պիտի գործենք, այսպես ասած։ Եթե կուզենաք գնալ Բրբանքի քաղաքապետարանի մոտ գնացեք, ես որտեղ եմ ես լինելու վաղը, ես կհայտարարեմ իմ լայվի ժամանակ, որտեղ ես կարծում եմ, որ քայլերը ավելի հստակ պիտի լինեն եւ ավելի կենտրոնացած ու ավելի ճիշտ մեսեջով։ Ladies and gentlemen, tomorrow at 6:30, we will be meeting in front of Burbank City Hall to continue our support towards Armenian Artsakh, towards our brothers and sisters standing in the front lane. We want to go city by city to show the residents of different cities in Los Angeles that Armenian diaspora is united no matter where we are. If there's anybody who wants to volunteer, who have ideas, please come and see us. We would like to take each and every idea into consideration. Երևի այսքանով ես ավարտեմ այսօրվա լայվը։ Իմացա շարունակությունը, մնացածը երեքշաբթի օրը ես կհայտարարեմ։ Նկարներով եւ կողքեշնչի մեր եղբայրներին եւ քույրերին։ Մենք պետք է շարունակենք։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա մեր երթը ուզում ենք վերջացնել Հայաստանի հիմնով եւ հետո եւս մեկ անգամ աղոթելով։ Այո։ Բոլորս միասին այս պահին երգում ենք Հայաստանի Հանրապետության հիմնը։ Մեր հայրենիք ազատանք Իմ ձենն էլ է կտրը Ժորջան Կանչում է Հայաստան յուր որդիքը արկանչում է ազատանք Հայաստան այեմ մայր Քեզ մի տրոջ Yes, conchera. Ազատության կզոհվի
ձայնը կտրված է Ժորժյանի, չեմ կարող եմ երգել։ Սիրելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ բոլորս ուզում ենք, որ այս առավոտը բարի լինի հայ ազգի համար, հայ զինվորի համար, հայ հողի համար, եւ այդ լինելով քրիստոնյա ազգ, բոլորս գիտակցում ենք, որ միասին աղոթելով կարող ենք փոխել շատ բան։ Այո։ Աստվածաշնչի մեջ գրված է, երբ որ երկուսը կայրար եք կանգնեք եւ աղոթեք, ես կլսեմ ձեր աղոթները եւ ինչպես մնացածը պատասխան կտամ։ Հիմա բոլորս միասին եւս մեկ անգամ աղոթում ենք հայրերը եւ վաղը ժամը 6:30 նույն ուժով, նույն միասնությամբ կհանդիպենք Բրբանքի քաղաքապետարանի դիմաց։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղեցի անուն քո, եկեցնե արկայություն քո, եղեցին կամ քո, որպես երկինս եւ երկրից, զհաց մեր անապազոր, տուր մեզ այսօր, եւ թող մեզ սպասքիս մեջ, որպես մենք թողում մեր սպարտաբանած, եւ մի տանիր մեզի փորձություն, այն վրա մեզի չարել, զինվորի արկայություն եւ դորություն եւ Ամեն։ Եվս մեկ բան, խնդրում եմ, այսօրվանից, եթե ունենք ինչ-որ վիդեոներ և նկարներ, ուղղակի, անվերջ պոստարեք բոլոր սոցիալական կայքերում, օգտագործեք այն հաշտագները, որոնք արդեն ձեզ ասել ենք, որ տեսնի Հայաստանը, տեսնի ամբողջ աշխարհը, որ հայերը իրար հետ են, միասին են։ Ուրեմն հաշթագերը հաղթելու ենք արծը։ Ինչ է? Դեպ չէ, վաղը կհայտարարվի, վաղը կասեմ, հա։ Իմեջի վրա կդնեմ ես։ Ժողովուրդ ջան, կներեք մի բան եմ ուզում խնդրեմ, ձեզանից ովքեր Վրաստանում բարեկամներ, ընկերներ ով ունեն, ում Վրաստանի ղեկավարությունը, ոչ ազգը, ոչ ժողովուրդը, ղեկավարությունը փակել է սահմանները Ռուսաստան, Հայաստան, ոչ մի օգնություն չի կարող գնալ գա, բացի կայնած են կամավոր ուզում են կան չեն թողում։ Բոլորը խնդրեք ջան բարեկամներին, ընկերներին ազդեք իրանք, որպեսզի իրանք այնտեղ ձայն բարձրացնեն ու պահանջեն սահմանների բացման։ Իրանք բարձրացրել են, լսողապետ։ Խնդրում եմ, ստեղ ով կարա, ով ունի բարեկամ ծանոթներ, դիմեք, ձայն բարձրացեք, որ բացեն։ Դա շատ կարևոր է։ Զինվորներին դա շատ է պետք։ Վերջ, այ հիմա հաջող ժողովուրդ ջան։ Մնացածը երևի վաղը։ Հայեր ջան, խնդրում եմ վաղը միացեք մեզ Burbank City Hall ժամը 6:30 մի թողեք, որ կարծեն, որ մենք մենակ գլենդելու մենք ամեն տեղ ենք և պայքարելու ենք, չենք մոռանալու մեր տղաները, քանի իրանք չեն քնում, մենք չենք քնում։ Հեսա գտնեմ վիդեո մեջ, հա։ Please join us tomorrow at Burbank City Ուրեմն Hall հաշթագները հաղթելու ենք, Strong Արցախ, Արցախ և Ստապ Ալիև։ Ուրեմն էս ալինելու հաշթագերը, ոգեզ ժողովուրդ ջան։ Էս կանով հաջողություն, թող բարի իրոք, բարի բացվի Հայաստանում առավոտը, հաղթանակներով բացվի և Սփյուռքը այս գիշեր լիքը մտածելու բան ունի, ինչպես կարա օգնի քայլեր հստակ,
սկսած հանգանակություններից միջև ուրեմն կամավոր գրվել, միջև միջազգային ատյաններում ձայն բարձրացնել եւ հրավիրել աշխարհի ուշադրությունը, որպեսզի աշխարհը այլևս լուրջ չմնա այն հանցագործությունները, որ անում են այսօր Թուրքիան եւ Ադրբեջանը եւ տերորիստները Արցախում, Արցախի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի դեմ։ Ես կազմակերպիչների հետ գործ չունեմ ասիճան։ Ես եկել էի պրոստը։ Իրանք պետք է իրանք աջենդա ունեն։ Եթե ուզում եք խոսել, հերթագրվեք հիմա, վաղ գնացեք բռնենք խոսենք, թողեք։ Ես համոզված եմ, լավ ջահելներ են ուղղակի ժամանակի խնդիր են ունեցել դրա համար։ Այս վերջի աղջիկը չգիտեմ երևի ինչ ասը որ թողել է։ Okay։ Մի նեղացեք, մի նեղվեք։ Ուղղակի դժվար է sense բաները կազմակերպելը, բոլորն են ուզում զրուցեն, բոլոր ժամանակի խնդիր կա ուղղակի։ Դրա համար հիմա եթե ուզում եք խոսեք, այդ մեսեջը վաղ գնացեք բռնենք ասեք, հիմա հերթագրվեք, ասեք ես վաղ գալու եմ խոսեմ, իրանք կասեն այո, ես համոզված եմ։ Դե վաղը մոտեցեք։ Հաջողություն։ Այո։ Normal kişi. Բայց այսօր այդտեղը չելի, էդի լայվերի ժամանակ պետք է ասենք, հա։ Կամ հեռուստատեսության պլանի բանով։ Այո, այո։ Բարի լույս ձեզ և բարի գիշեր Սփյուռք։